Հավասար բու ուժի զոզանին բրինտ վեգերա կոչեր անդես պեկիր գերեկ կոչեր ու էլի չոլտեր ահրիմա բագո կեյխալ միդիատա մերդինի զվստանախը դեր վասպիկին։ Հավասար բու կոչերին նի զոզան անդես պե վեգերի գիրի գելեկ կոչեր ժիբոք զվստանախը դեր վասպիկին հատին միդիատա մերդինի։ Կոչեր ու էլ չոլտեր ապագոք յադնա բերա միդիատունը սեբին է դե պենջ մհան բեմինի։ Allah hodin neş buna çi. Am mehran ci xwa jbuna zistani kuzime çay babu kine. Ajber qasem çinwe di wada tadi bafna gir. Bahatna bahar ire da mahawa qosh bebe wedi saber xobetin zozanin bilind en lehremin çuta. Şaredariya rezan.